Modelavorում ենք ահա այսպիսի մոդել, որտեղ ռեկլան ձևածքը ամբողջական է, արջևի կամ մեջքի դետալի հետ, ինչպես նաև կա ռելևային կար, ռեկլան թևքը ներքևի հատվածում լայնացող է։ Գործողությունը նույնն է, դրա համար մենք աշխատում ենք միայն մի կողմի, ես նախընտրում եմ արջևի դետալը և ռեկլան թևքի առաջնային մասը։ Տեղադրում ենք մեր ռեկլանի գիծը արջևի դետալի հետ և նշում ենք այն կետը, որտեղ պետք է գնա մեր ռելևային կարը։ Այն կարող է լինել նաև մի փոքր ներքև, որ ավելի գեղեցիկ կոր ստանանք, անպայման այդ փոփոխությունը մտցնում ենք նաև այստեղ։ Կտրում ենք մեր ռելևային կարը, ձևավորում ենք այն, մնացած դետալը միացնում ենք ռեկլան թևքի հետ։ Քանի որ ներքևի մասը լայնացող է, մենք պետք է լայնացնենք թևքի միջին այս հատվածը, այստեղ ինչպես ենք լայնացնում, եթե մենք ընտրում ենք լայնությունը 10 սանտիմետր, նշեմ այդ 10 սանտիմետրը, այստեղ է, ապա ներսի կարին մենք ավելացնում ենք դրա կեսը 5, և այս գծերը ուղիղ գծով մենք միացնում ենք մեր թևքի այս կետերի հետ։ Այսպես։ Եթե կա մանժետ, ապա որքան որ մանժետի այդ բարձրությունն է, ընտրենք 5 սանտիմետր և կտրում ենք մանժետի չափով, կարճացնելով թևքի երկարությունը, կտրում ենք մեր գծերը։ Ահա այսպիսի աշխատանք մենք ստացանք, որտեղ սա ռելևային կար է, կարող ենք գրել ինչ, որ սա ռելևային կար է, կողքի կար և ռեկլանի կարերի անվանումները, նշելով պրոյմա, պրոյմա, ռելևային կարը, ռելևային կար, կողքի կար, թևքի կողքի կարը, ռեկլանի միջին գծի կարը, ուսի կարը, միջին գիծը, որ կարող է լինել կար կամ ծալք, և անպայման նշում են արջևի դետալ, որը երկու դետալից է, սա ամբողջական մեկ դետալն է և երկրորդ դետալը, դետալ համար 1, դետալ համար 2.